Ունե Արամ Սարգսյանը, ես Պարոն Սարգսյան որպեսզի ժամանակ խնայեմ, որտեղ մենք շարունակում ենք մնալ ուղիղ եթերում, ներկայացրեցի Լավրովի հայտարարությունները, պիտի խնդրեմ մեկնաբանեք, ես այլևս չեմ միջամտում, խնդրեմ։ Հուշագրավ էր այնքանով, որ Լավրովը առաջին հերթին մամուլի ասուլիսի ժամանակ 3 չէ թե 4 թղթակից Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները կարևորեցին և դա նշանակում է, որ այս տարածաշրջանը նույնպես շատ ավելի կենտրոնացած են նրանք ուշադրությամբ, որովհետև ըստ ամենայնի, եթե Ուկրաինայում անգամ արևմուտքը իսկապես անհաջողության է հասնելու, դա արդեն հասկանալի է, որ Ռուսաստանը չի պարտվելու, ապա նրանք ձգտելու են այս տարածաշրջանում նորից մի հրդեհ ստեղծել։ Եվ դա արվելու է իհարկե Թուրքիայի և Սիրիայի բազաները արդեն Մորդանանի կողմից։ Եվ դա, տեսեք, մենք հիմա արդեն տարածաշրջանը չպետք է արվանենք որպես հարավային Կովկաս, այլ սա պետք է լինի ամբողջ առաջնային Ասիայի տարածաշրջան, որովհետև շաղկապված են մեկը մյուսի հետ և լրիվ հասկանալի է, որ այս պահին, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետությունը որոշել է, որ իր անվտանգության համար անհրաժեշտ է արդեն այսպիսի հարվածներ հասցնել այդ տերորիստական բազաների վրա, ուրեմն կնշանակի, որ բոլորն էլ նրանք արևմուտքի հովանուտակ են աշխատել կամ Իսրայելի։ Նույն բանն է, Իսրայելը և արևմուտքը այս պահին նույնն են, հա։ Այս տեսակետից Լավրովի հայտարարությունները ուշագրավ էին այնքանով, որ զուտ ստացվեց հետևյալը, իր տպավորությունը հետևյալն է, որ մի անձի պատճառով, այսօրվա այս պատոասի պատճառով, ուրեմն մի ամբողջ պետություն, մի ամբողջ ազգ ուղղակի հայտնվել է այդ թիրախ որպես։ Այսինքն ստացվել է, որ Հայաստանի ժողովուրդը ինք առանձնացրեց իհարկե հայ ժողովրդին այսօրվա ղեկավարությունից, բայց դա ոչինչ չի նշանակում, որովհետև ամբողջ խնդիրը դրված է հետևյալը, հայ ժողովուրդը ինքը ուզում է տիրապետել իր ճակատագրին, թե չի ուզում։ Եվ անգամ այս հոսանքների տակ ոնց է իրեն պատկերացնում իր ապագան։ Ուրեմն Լավրովի ասածներից ամենակարևորը նա էր, որ ուրեմն միջանցքի վերաբերյալ որևէ ուրեմն այդտեղ այդ պայմանագրում, այսինքն հայտարարության մեջ չի եղել, չի նշվել, և հիմա դա սին են այդ խոսակցությունները, թե Զանգեզուրի միջանցք, և հիմա կարծում եմ, որ Ադրբեջանում բավական այսպես խառնաշփոթ իրավիճակ է, որովհետև նրանք չէին սպասում դրա մասին այդպիսի հայտարարություն։ Երկրորդը, որ այդ ճանապարհները, որոնք որ պետք է անցնեն սուվերեն տարածքով, Հայաստանում պետք է ինքը հիշեցրեց ուղղակի, որ պետք է լինեն մաքսային վերահսկողություն և մուտք գործելուց և դուրս գալուց, այսինքն Հայաստանը իրավասու է այդ երկու մաքսային կետերը ունենալ իր տարածքում։ Երրորդը, որ այո, նրանց սահմանապարները, դա իսկապես այդպես է, այս Նիկոլը ստորագրել է այդ փաստաթղթի տակ, որ սահմանապահները ռուս պետք է վերահսկեն այդ ճանապարհը, որպեսզի նա լինի անվտանգ։ Հիմա հրաժարվում է, որովհետև արևմուտքը այդպիսի հանձնարարություն է տվել, բացի այդ է սա, հա, որտեվ եթե դու գնում ես դեպի արևմուտք, ուրեմն ինքնին հասկանալի է, որ բոլոր ինչ որ կապված է Ռուսաստանի հետ, դու պետք է մերժես և հեռացնես Ռուսաստանը այս տարածքից, դրա մասին շատ ենք խոսել։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա նաև Լավրովի ասացի հետ կապված, այն է, որ արևմուտքը չի ուզում, դա մեր բացի այդ մեր աչքի առաջ է, որ չի ուզում, որ հանկարծ Ռուսաստանը շարունակի իր միջնորդական ուրեմն առաքելությունը այս երկու երկրների միջև։ Բայց խնդիրը նաև, որ եթե անգամ այդպիսի մի իրավիճակ, որտեղ որ սրանք կարծում են, որ դա ամենալավագույն տարբերակն է, եթե դա լինի, Ռուսաստանը իր շահերի ձեռնելով ուղղակի անելու է այն, ինչ որ իրեն է ձեռնտու, և տուժելու ենք մենք որպես երկիր, որպես պետություն, որպես ժողովուրդ, որովհետև նրանք կանգ չեն առնում, դա արդեն աշխարհաքաղաքական շահերի հետ է կապված, այսինքն նրանք չեն զիջելու, ինչպես հասկանում եք, տեսեք ինչ է ստացվել, գլոբալ այն հակամարտությունը, որը եղավ 50 երկիր, ինչպես իրենք են ասում, արևմուտքի և Ռուսաստանի միջև, հիմա էլ Չինաստանը իհարկե օգնում է հարցում Ռուսաստանին, ապա այդ 50 երկիրը իրար հետ միասին չեն կարողանում հաղթել Ռուսաստանին, դա բացահայտ է արդեն, հա։ Եվ շատ կարևոր էր մի հանգամանք, որ ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը դա հասկանա, տեսեք, որը կապ չունի ոնց որ թե մեզ հետ, բայց ինքը հետարքիր բան ասեց,
Ասեց ամերիկացիները հիմա նորից մեզ առաջարկում են, որ մենք ուրեմն միջուկային զենքի պաշարների վերաբերյալ կամ կրճատումներ սկսեն, կամ ուրեմն վերահսկողություն իրենք իրականացնեն։ Ինչը մերժելի է մեր կողմից, ինչու է մերժելի, ինքը շատ պարզ բացատրեց, ասեց նրանց քանակական տեսանկյունից, քանակական ուրեմն զենքի առումով, նրանք շատ ավելի են, քան ասեմ մենք։ Ինչի՞ Ռուսաստանը կարողանում նրանց զսպել, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, որ եթե միջուկային զենքը Ռուսաստանը օգտագործի, իրենք նույնպես լինելու են կործանված մի պետություն։ Եթե Ռուսաստանը հիմա հրաժարվի այդ համակարգից, այսինքն համաձայնվի, որ դա չի ներկայացվելու որպես խաղաղության պայմանագրի մի հատված, ապա իրենք իհարկե միանգամից դժում են։ Սա շատ լուրջ հարց է, որովհետև նրա այդ մեկտեղ Ռուսաստանի այսօրվա ժամանակակի ձենքը, որը կոչվում են գիպեր ձայնային, այդ ամբողջ ինչ որ իրենք ստեղծեցին այս տարիների ընթացքում, ստացվեց, որ սա զսպող նշանակություն ունեցավ այս փոխհարաբերություններում։ Ինչ եմ ուզում ասեմ, մենք պետք է պատկերացնենք, հասկանանք, որ այս գլոբալ հակամարտության մեջ մենք պետք է շատ ճշգրիտ քաղաքականություն վարենք։ Այս տղաներ կոչվածները, որոնք այսօր իշխանություն են համարում, ինձ մոտ ես կոպիտ բաներ չեմ սիրում ասել, բայց հիմա ստիպած եմ ասեմ, սրանց ոնց որ են ասում են, որ պարողին ձվերն են խանգարում, հիմի սրանց ինչ-որ մի բան է խանգարում, ինչն է խանգարում, մենք արդեն հասկանում ենք, ոչ ուղեղ ունեն, ոչ գիտելիք ունեն, ոչ էլ ցանկություն ունեն անելու այն ինչ-որ, իրենք շատ հրապուրված են, այ այս ոչ նոր կարդում էի այս կամ այն բիզնեսմենի հաջողության մասին, ես ուզում եմ հասկանամ, սրանք ընդհանրապես ուղեղների մեջ տեղավորվում է, որ նույնը կարող է կատարվի վաղը, երբ որ Թուրքիան և Ադրբեջանը միավորված հարձակվեն Հայաստանի վրա։ Այս ամենը կորցնելու եք, որ ինչ էլ կառուցել եք, ինչ որ հիմա ստեղծում եք, ինչ որ բան եք անում, այս ամբողջը դուք կորցնելու եք մի րոպեվա մեջ, ոնց որ դեռ հիմա կցնում են Ալիևին, չտեսա՞ք։ Կամ էլ պետք է ոնց են կցնում։ Ինչքան էլ կցնեն, դա հետո այդ խաղաթուղթը։ Ինչքան էլ կցնեն, տեսեք մենք ոնց ենք ծձես բան։ Ինչքան կցնես, թե չկցնես, ինքը ոչի թույլ տալու, որ իր կողքին այստեղ լինեն հզոր կապիտալ ունեցող մարդիկ, դա բացառվում է, դա ոչ մի դրամաբանության մեջ չի տեղավորվում, նրանք պետք է աղկատանան միանգամից, որովհետև նրանք դիչ փորձ չունենան, փորձ չանեն հանգարց նորից վերականգնվելու, ես դա այնքան պարզ է, դրամաբանությունը պատերազմից հետո ինչ են անում հաղթողները, այսինքն հաղթողը միանգամից վերացնում է բոլոր նրանց, ովքեր կարող են անգամ փոքր, դուք պետք է լինեք ստրուկի կարգավիճակում, ուրիշ ոչ մի բան չի կարող այստեղ լինի, ուստի այստեղ եթե վերադառնանք Էլինորից այդ ասուլիսին, ապա ասեմ, որ հիմա տեսեք, այնտեղ լուրջ վերլուծողական աշխատանք է կատարվում, ինչը Հայաստանում իսպառ բացակայում է, այսինքն հիմա մենք չունենք որևէ մի, ասում եմ, որևէ մի ինստիտուտ, որը զբաղվեր իրականում այն հետազոտություններով եւ վերլուծությամբ, որը հնարավորություն տար հասկանալու, թե ինչ են մեզ սպասում, մենակ այսպես խոսել, թե գիտեք ինչ, վաղը կարող է պատերազմ լինել, բոլորն էլ հասկանում են, բայց ինչ պետք է արվի, որ այդ պատերազմը չլինի, ինչ հզորություն պիտի դու ձեռք բերես, որ դու թույլ չտաս, որ այդպիսի արարքանի քո հարևանը, այստեղ շատ կարևոր հանգամանք է, դրա համար մեր խնդիրը, բոլորիս խնդիրը և մեր միասին շարժումը, երեք չարաչորը, երեք էր կարծեմ, Ռանտը Բագրատյան մեր ուրեմն այստեղ խոսում էր բոլոր հարցերի վերաբերյալ և դա քննարկվում է նաև մեր միասին շարժման խորհրդում և մենք ամեն անգամ այդ վերլուծություններից հետո որոշումներ ենք կայացնում, թե ինչ ենք անելու և մենք մնում ենք այդ նույն եզրակացության, որ օր-օրի ավելի է վատթարանում վիճակը և այս իշխանության հեռացումը դա ուղղակի անհրաժեշտություն է և ես հիմա ասում եմ, որ մենք արդեն ունենք մեր որոշումը, թե ինչպես ենք մենք ներկայացնելու ժողովրդին բոլոր այն պատճառները, եթե ինքը դեռ ամփոփ պատճառները, որը ցույց կտա, հաստատի, որ սրա դիտմամբ դիտավորյալ քաղաքականություն է վարել, Հայաստանը կործանում է շատ պարզ գիտակցությամբ,
Sa himar chi, sa vorbe ban chi vor ases gidek inch ai inka chi haskanum kam chi giti inka ammen inch haskanum e ammen inch giti yev gitaktsabar tanume Hayastane ais tsanaparov vorov avartelu ai gidek inch te pelak archi apa inch ha uremen kam atelutyun uni ambogh ais azgi nakatvamp kam uni hamapataskan chi gidem inch vor mi urish dertapatsa Cam urici dertapăcear, ești? Dertapăcear ce lini? De hima, ești uzmem asem, vor ce gidești ce-ți carov da asez, bați asmem, uremen inci vorbi aitpisi pacear ca, vor berume aitpisi iravicaki. Եթե անգամ այն շղարշը, որը ստեղծում են իրենք, որի պրտե կառավարություն այս գործնեություն պես զբաղվում, այս արել, այն արել, չգիտեմ ինչ որ սուբսիդավորել է, չգիտեմ ինչ դպրոցները վերանորոգել, տեսանք ինչպես են վերանորոգել դել եւ այլն, բայց այդ ամբողջը շղարշ է, որովհետեւ գլխավոր հարցը հետեւյալն է. Եթե չկա քո պետության անվտանգության համակարգը, չի աշխատում այնպես, որ ապահովի պետության անվտանգը, մնացածը փու, ոչ մի բան է. Եվ այդ կարող է վախը գա այնպես իրավիճակ, երբ որ դու դե ստիպված լինես չոքես թշնամու առաջ, մենակ դե ինքը քո գլուխը չկտրի։ Սա է։ Հա, փորձագետները նկատել էին, որ սպառազինության վերահսկման հետ կապված հայտարարություն արեց Գեղարքունիկում Նիկոլը, ասելով, որ մենք իբրև թե այնտեղ չգիտեմ ինչ հակահայկական բան են առաջարկ, ինքը համաձայն չի, բայց իր առաջարկն է, որ սպառազինության վերահսկողություն լինի։ Փորձագետներն ասում են, սա բանակային սպառ ոչնչացնելու բանն է, որտեղ աբսուրդ է մտածել, որ ինչ-որ մեկը կարող է ՆԱՏՕ-ի զորքերի նկատմամբ վերահսկողություն, իսկ թե Ադրբեջանը որտեղից է մատակարարվում, պարզ է, ես չեմ ասում, որ ազատագրված տարածքներում այսօր արդեն տեղակայված են Իսրայելի բազաները։ Պարզ է, որ սա մեր բանակի դեմ է, և եթե հանկարծ ինքը սա ստորագրի, սա նշանակում է Իրանի, եթե մուտք զենք բերեն, ուղղակի ինքը խնդիր կունենա Ադրբեջանի հետ, որ տեսեք, Նիկոլը համաձայնել է, որ չպիտի լինի, ասենք այս քանակի զենք ընդամենը լինի, այսինքն բանակը կործանելու բանն է, իդեպ սա նկատել է նաև Լևոն Քոչարյան ազգային ժողովից այս հարցը բարձրացրեց, բայց ինքը տեսեք մանիպուլյատորը չպատասխանեց, ինչ որ բարախավի վերածեց բան և շրջանցեց անցավ այս հարցը, ինձ հուշում է նաև, որ սա այդ կապված պիտի մեծ աղմուկ լինի, որտեղ եթե ինքը ստորագրեց, սա բանակի կործանման, այսպես հիմնարը վերջին բանն է, քանն է, համաձայն եք սրան թե չէ, եթե մեկակում ես բացատրել, չէ ինչ սպառնալիք իր մեջ ամփոփում այս հարցը։ Տեսեք, սա այդ շահկապեց նաև Իրանի Իսլամական Հանրապետության գործոնը, բայց առաջին հերթին խոսենք մեր սպառազինության վերաբերյալ։ Ընդհանուր սա համընկավ նրա հետ, որ որոշակի զենք եկավ Ֆրանսիայից և նաև մեծ քանակով Ռուսաստանից այս օրերին։ Բայց Ֆրանսիայի զենքը եկեք հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում, դա թողնենք։ Հիմա սպառազինության վերաբերյալ։ Եվս մեկ անգամ բերեք հաստատենք, որ սպառազինություն հասկացողությունը, Հայաստանի բանակը, հայկական բանակը ունեցել է բավարար քանակով, եթե չասեմ ավելին նախկին տարիների ընթացքում։ Դա բացատրեց թվերով, պարոն Վարդանյան։ Այո, այո։ Այն ինչ-որ մի բթամիտի, որ ասել էր Նիկոլի չափզենք, ոչ մեկ ձեռք չունի։ Հա, չէ, ուրեմն ինչ վերաբերում է, ինչ էին ասում նաև հաջորդ անգամ, հաջորդ տարին ասում էին, որ մենք դրա ուրեմն բանակի ֆինանսավորումը ավելացրել են 40%-ով։ Հարց տվեցի այդ ասողին, ասում եմ, ինչ է կարել, որ 40%-ով ավելացրել եք, այդ Կլուբնիկան ու այն Մայկատրուսիկ, որ ասում եք, դրա հաշվին եք ավելացրել, որ զենքն եք դուք բերել այդ 2021 թվականներին, մինչև 2018-2019 թվականներին, որպեսզի մենք հասկանայինք, որ դուք իսկապես ավելացրել եք և դրանով ավելի նոր ժամանակակից զենք եք վերել, ինչ եք արել, բացի այն սուերից, որ առել եք ու կանգնացրել եք որպես մետաղալոմ, ուրիշ ինչ եք վերել։ Իդեպ ասած, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը հասկանա, գաղտիք չկա, թե բանակը ինչ զենք ունի, որովհետև այդ ամբողջը ակերց չկա, որովհետև այդ ամբողջը տպագրվում է բոլոր ռազմական ուրեմն ամսագրերում, հստակ բոլոր երկրների քանակը, ամեն ինչը կա, գաղտիկը ուրիշ բանում է, թե դու այդ զենքը և քո ծրագրերը ոնց ես իրականացնելու, այդ դա է գաղտնիքը, այսինքն թշնամին պետք է չիմանա, թե դու ինչ ռազմական ուրեմն գործողություններ և ոնց ես դա իրականացնելու, իսկ այն մնացածը բացահայտ է, ուրեմն մենք ունեցել ենք տարիներ շարունակ սպառազինության ամենաբավարար քանակ է, միանշանակ, և որակական տեսանկյունից, և հատկապես
Ես հրթիրային այդ համակարգերը, որոնք եղել են եւ Ադրբեջանը ինչի՞ց է վախեցել։ Ադրբեջանը վախեցել է, որ մենք այդ հրթիրային համակարգերը կօգտագործենք իր հետ։ Երբ որ համաձայնության կամ, չգիտեմ, ստիպողական, չգիտեմ ինչ է եղել, որ ինքը ստացել է երաշխիք, որ ոչ Իսկանդերը, ոչ Սկատը, ոչ Տոչկովը, ոչ մի այդպիսի բաներ չի օգտագործվելու, նա շատ հանգիստ եկել է պատերազմել։ Ես ուզում եմ, որ դա բացահայտ լինի, հասկանա, նույն պաշտպանության նախարարությունը թող երկի իմ ասածը։ Որովհետև եթե թշնամին գիտի, որ այդ զենքի օգտագործումը, տեսեք, քանի անգամ ասել ենք, չէ, երբ որ նրանք օգտագործեցին ֆոսֆորային ռուբ լցրեցին մեր ժողովրդի գլխին, Հայաստանը որևէ պատճառ չուներ օգտագործելու ցանկացած զենք, որովհետև դա արգելված էր կոնվենցիաներով, եւ Հայաստանը իրավասու էր բոլոր տեսակի զենքեր օգտագործել։ Չի արվել։ Սա ամենակարևոր խոսում փաստն է, հասկանում եք, որ ունեցել ես եւ չես օգտագործել։ Հիմա ինչ վերաբերում է այսօրվա այս իր հայտարարությանը։ Սպառազինության հարցում գնալ հիմա որևէ բանակցությունների, դա հիմարություն է։ Շատ պարզ պատճառով, թշնամին չի պատրաստվում, լսեք, հրաժարվել իր էքսպանսիստական ուրեմն տրամադրություններից, ինքը էքսպանսիայի է ենթարկելու Հայաստանը, ինչպես դա անում է, արդեն իրենց ասելով 200 թե 300 կիլոմետր, ըստ էության Լավրովի հայտարարությունը հայանը փաստ էր, եւ ի՞նչ էր իր ճամփորդում, որ մենք կանգնած ենք, եւ անգամ եթե ոմանք տողատակերուն տեսան, որ եթե հանկարծ հարցակվել ինքնիշխանությանը ոչինչ չի սպառում այն իմաստով, որ մենք կանգնած ենք, դուք դա տեսեք տողատակերուն։ Գիտեք ինչ, եւ ասում են, որ խոսքը ավելի շատ ուղված էր հայ ժողովրդին։ Այո, հայ ժողովրդին էր ուղված, բայց այսինքն իրենց հետ կապված ամեն ինչ պարզես, որ անգամ եւ մեկ անգամ եւս հրապարակ բերես Լավրովը։ Ամեն ինչը չէ, որ կարելի է ընդունել որպես հայանպաստ, իհարկե դա հասկանալի է ինչու։ Մյուս կողմից էլ, իհարկե, ես շատ կուզեի, որ օրինակ Լավրովը վերջապես մի գնահատական տար Ալիևի այս վերջի ելույթներին, հա։ Դե ինչու չարեց, որովհետև այստեղ իրենց մոտ հետևյալն է. Եթե Հայաստանը իրեն որպես դաշնակից չի դրսևորում, որպես իրական դաշնակից, ապա հիմա իրենք ավելի զերծ են մնում խոսելու Ադրբեջանի մասին, որովհետև առավել ևս, որ հələ դեռ այդ վտանգը, որ կարող է պատահի Թուրքիա, Ադրբեջան եւ Պակիստան եւ մնացած նորից երկրորդ ուրեմն ճակատ բացեն այստեղ Իսրայելի միջամտությամբ, Իսրայելը հիմա անգամ զբաղվելով այդեղ Գազայի ուրեմն տարածքում, միևնույն է, ամբողջ ուշադրության մի մասն էլ այստեղ է, միանշանակ։ Հիմա ես ինչու նշեցի Իրանի Իսլամական Հանրության գործոնը, որովհետև պարզ դարձա, որ ինքը արդեն չի հանդուրժելու եւ ցանկացած այդպիսի թշնամական վերաբերմունք իր նկատմամբ պատժվելու է։ Ուրեմն ստացվեց հետեւյալը, հիմա Զանգելանում, հա, եւ ևս Ֆիզուլիում, հա, երկուսում, այո, օտարավակայաններն են, որոնք Մոսադի կենտրոն են համարվում։ Այդ որում այդտեղ ադրբեջանցիներ կան դժգոհում են, ասեն ուզում են գնալ այդ տարածքներ եւ այլն եւ այլն, բացարձակ փակ այդ տարածքը։ Շա, ինքնին հասկանալի է։ Ուրեմն կնշանակի, որ Իրանը հասկանում է դա։ Հիմա տեսեք, սա նախազգուշացում է նաեւ Ադրբեջանին, որ այս գործողությունները կարող են շարունակվել կոդեմ։ Հիմա Ադրբեջանը շատ արագ, եթե նկատեցիք, փորձ արեց Իրանի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին բանակցություններ վարել։ Հա, ճարայով ալեն, այո։ Դա եթե դա անեն, ունեն բացվի։ Հիմա ինչքանով դա հավաստի է եւ այ ASCII-ը կհավատա այդ ամբողջ նպատակներին Իրանի Իսլամական Հանրությունը, ես խիստ կասկածում եմ, որ նրանք ընդունեն դա որպես վտանգի բացակայություն։ Այո, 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 այո։ Ուրեմն հիմա եւ ըստ էության այս պատերազմը այս ժողովրդը չպիտի մոռանա։ Իհարկե։ Որ սա կազմակերպված, ծրագրավորված էր հովանավորությամբ Թուրքիայի եւ Իսրայելի։ Եվ այս պայմաններում փորձել կո ամենակարևոր եւ հզոր դաշնակցի հետ հարաբերությունները այս աստիճանի խզել եւ կարծել, որ դու այնքան խորամանկ ես, որ դու կարող ես այս ամենի մեջ նրանց ուրեմն խափես կամ չգիտեմ ինչ անես եւ քո շահերը պաշտպանես, դա հիմարություն է, նվազագույնն եմ ասում, եթե ոչ դավաճանական քայլեր են սրանք։ Ուրեմն կնշանակի, այո, շատ հնարավոր է, որ այս պահին
ca Rusastanum el ca nendeh kentroner vor imasin naev asets nuin Lavrova voronk tarber zevov en veraberbum Hayastanin hay zhogortin kan batsa ete da bats ghekavarutyan makardakov yev entarapes irents zut petakan yev globalistakan tesankyunits irenk shagergiren vor Hayastane mna vorpes dashnakits yev sa sa ayn harsne vore vor menk petke shat lav akanjneri soghanenk haskanenk vor mer petutyan shayerits e da gbkhum yev es tesankyunits nerevutyun aremutki ais michamutyuna միանշանակ է, որ իրենց արածը ընդամենը սահմանապակվելու է մեկ բանով, Թուրքիային և Իսրայելին հնարավորություն տալով այս տարածաշրջանում իրականացնել իրենց գործողությունները, սա է լինելու, ուրիշ որևէ բանի մի սպասեք, և այս պարագայում հիմա երևի կանրադառնանք Արցախի մեր հարցին, որովհետև դա շատ կարևոր է սկզբունքային հարց է, և սա դառնում է ևս մեկ աշխարհակաղակական այդ ամբողջ ծրագրի մի հատված, որ Արցախը սրանց շնորհիվ և որոշակի այլ ուժերի ուրեմն հանձնվեց Ադրբեջանին, հիմա պետք է ամեն գնով վերադարձ ապահովել, այլ հարց է թե ինչ միջազգային երաշխիքներով կամ մեր սեփական երաշխիքներով, ինչ վերաբերում է, ես շատ կարևոր է նաև դրա մասին խոսվել է, բայց հիմա ես ուզում եմ հատուկ շեշտեմ հայելային, ուրեմն հետ քաշում զորքերի, դու գիտեք ինչ, սա կամ բացահարցակ անգրագետ է կարող է տենց բան ասի, կամ ուրեմն էլի նորից եմ գալիս, որ դիտավորյալ ուզում է մեզ դարձնի, չգիտեմ, թուլացնի այն աստիճան, որ մենք ուղղակի անգամ չկարողանանք դիմագրավել թեշտամը, որովհետև Հայաստանի տարածքը այնպիսին է, այո, եթե ջերմուկից դուք հանգարց փորձ անեք հետ կա հայելային, հա, դուք գալիս եք մտնում եք Նախիջևանի տարածք, կամ էլ նրա դրա սահմանին եք կանգնում, այսինքն դուք ո՞նց եք պատկերացնում, ի՞նչ է նշանակում, որ դա կպաշտպանեն, որպեսի ժողովուրդը հասկանալ լինի, չէ, ես արդեն ասեցի, եթե տգետ չի, ուրեմն ի՞նչ է, Ադրբեջանը նպաստ, հիմա տեսեք ի՞նչ է ստացվում, եթե այդպիսի քայլին դու գնում ես ու ասում ես սահմանապահ զորքերը կկանգնեն, լսեք, սահմանապահ զորքերը այսօրվա դրությամբ միայն գիտեք ինչու չի Թուրքիան հարձակում, նորություն չի դա, որովհետև այնտեղ ռուսական դրոշն է, ոչ թե սահմանապահն է մենակ կանգնած, այդ շատ կարևոր հանգամանք է, սահմանապահը ի՞նչ ունի անելու, եթե բանակը չկա և բանակը գա, իսկ ուրեմն 7-րդ բանակն է, եթե չեմ սխալվում, Թուրքիայի կանգնած բեր սահմաններին, էքսպեդիցիոն կորպուսն է կանգնած Նախիջևանում, հասկանում եք, հենց այնպես ոչ են կանգնել, իսկ դուք հանգարդ ձեր ունեցած իբր փոքր բանակը հետ եք քաշում, մինչև պատկերացեք, մենք հիմա Նախիջևանից հետ գանք, լավ, այդ պայման Նախիջևանի սահմանից, ուր են գալու, դեպի Երևան, չէ, այսինքն 60 կիլոմետր ընդամենը, 20 կիլոմետր էլ հանեք, ընդհանրապես ոչինչ չի մնա, այսպիսի տրամաբանությամբ ունենք մենք գլխավոր շտաբ, որը այսպիսի ծրագրեր է մշակում, մենք ունենք պաշտպանության ուրեմն նախարարություն, որը այս է կարծում, որ սրանով կարել է խուսափել պատերազմից, պատերազմից միայն խուսափել կարել է, երբ որ դուք ունենաք այն հզորությունը, այն հզոր զենքը, որից վախենա ձեր թշնամին ուրիշ, և ունենաք նաև հզոր դաշնակիցներ, որոնք կկանգնեն ձեր կողքը, եթե հիմա Իրանի Իսլամական Հանրապետությունը համոզված լինի, որ Հայաստանի Հանրապետությունը իր իշխանություններով, իր ժողովրդով վարելու է ճիշտ քաղաքականություն, Իրանի Իսլամական Հանրապետությունը պաշտպանելու է Հայաստանին, բայց եթե չէ, չի պաշտպանելու, չի միջամտելու, այո, նույնն էլ այդպես է, այսինքն այս ամբողջը պետք է հասկանալ, որովհետև դուք Թուրքիան է դերակատարը, Իրանը այս պահին, այստեղ Ադրբեջանը և Ռուսաստանը, էլ ուրիշ դերակատար Եվրոպա և այլ և այլ Միացյալ Նահանգներ, քանի անգամ ասել ենք, ելեմ ուզում ասեմ, ախր որտեղ եղել է Միացյալ Նահանգները, զորքով այդ երկիրը ավիրվել է, ախր դա փաստ է, բոլոր տեղերում որտեղ հայտնվել է Միացյալ Նահանգների բանակը, այդ երկիրը պայման կորուստներ է ունեցել, մենակ Իրաքում 2 միլիոն ժողովուրդ կոտորվեց, իրենց իբր Սադամ Հուսեյնին ուզում էին վերացնել, կամ Աֆղանիստանում, մենա ձեր աչքի առաջ, էլ չեմ ասում Վիետնամի, Կորեայի և այլ վատուսին,
Այսինքն այս այս պարագայում ինչ է մեր պատմական հիշողությունը բավարար չի։ Մենք նորից էլի գտնում ենք, որ կարող է պատահել Թուրքիան դեպի Հայաստան կամ հայերի նկատմամբ փոխի իր վերաբերմունքը, ինչից ելնելով։ Ինչից ելնելով։ Եվ առավել ևս, որ մենք բազմաթիվ անգամ ասել ենք, նրանք հիանալի հետազոտել են մեր ամբողջ եղած չեղածը։ Նրանք շատ լավ գիտեն մեր հասարակական կարծիքի վիճակը, գիտեն մեր տրամադրությունները, գիտեն թե ինչպես է լրիվ շփոթված ժողովուրդ, որը որ այլևս չի մտածում հայրենասիրության, հայրենիք պաշտպանության եւ այլ եւ այլ։ Այս ամբողջը իրենք շատ լավ տիրապետում են։ Եվ շատ լավ հասկանում են, թե ինչ սերունդ է աճել այստեղ, որը որ այո, ոնց որ այդ պարլամենտում նստած այդ ջայել երեխեքը, որոնք ինքները իհարկե չեն գնացել բանակ, բայց իրենք անդադ խոսում են, որ բանակը պետք է այս անել եւ այլ։ Իրենք չկան այդ հարցում, իրենք պատերազմ չեն գնացել։ Այ այս խնդիրներն է, որ այս սերունդին անջատեցին, այսպես գիտեք ոնց եղավ, կիսեցին ուղղակի։ Մնաց այն հայ տանիքի երեխան, որը իսկապես դաստիարակվել է որպես հայրենասեր, եւ մի հատված, որին ասեցին, որ տրեյնինգների բաներով միջոցով դու կոսմոպոլիտ գա հայացքների, դու աշխարհի քաղաքացի ես, դու չգիտեմ ինչ ես։ Դու կարծում եք ի՞նչն է նպատակը LGBT կոչվածների այդ համայնքի։ Դա այո, դա բանակի կործանման հետ է կապված։ Այդ ուրեմն սեկտանտների այս քանակը, այո, եկեղեցուտ եմ եւ այո, ամեն ինչ կազմակերպված բոլոր ոլորտներում, հիմա պատահական է, որ գլոբալիստական, ասենք, ուղղության վրա նստած ինչ որ բանաստեղծուի Ամերիկայում վերընկած Սոնա Վան, ինչ որ մի գրող, ասենք, Նարինե Աբգարյան, էլի այդ նույն բանի ստիլույթից, նրանք որ հիմա այսպես բոլորը կողմ են, որ նրանց մեջ կան մարդիկ, որ կողմ են այստեղ բաներ, ինչա մուսուլմանական մեջիտներ բացվի, ինչա թող թուրքերը կան գնան, թող սահմանը բացլինի, Նիկոլը ճիշտ է, այսինքն բոլոր ուղղություններով հնդիկների պատմությունը։ Էդգարը Ղազարյան շատ լավ ճշգրիտ բան ասեց, Էդգարը շատ հստակ բան ասեց, ասեց եկեք հասկանանք այդ ոնց պատահեց, որ միանգամից 100,000, այդ ինչի՞ հենց Հայաստան, զարտնեցին ու բան ու որոշեցին, որ Հայաստանը դրախտ է, այո, այո, 120-150 իդեպ երիտասարդներ են բոլորը եւ տղաներ, այո, այսինքն դուք հիմա տեսակ ինչ վիճակ էր նոր տարվա գիշերը հրապարակում, այդ տղաները սոված չեն, այդ տղաները շատ լավ հագնված են, այդ տղաները շատ ուրախ են, զվարթ են, այսինքն դա նշանակում է, որ իրենք այս փոքր աշխատավարձով չեն, որ ապրում են, ուրեմն կնշանակի այստեղ կա լրջագույն խնդիր։ Ուրեմն ազգային անվտանգության ծառայություն, հարց, դուք տիրապետում եք այդ իրավիճակին, թե ովքեր են այնտեղ, օրինակ, որոնք կարող են քնած, այսպես ասած, ուրեմն խնդիրներ դեռ պահեն, այսինքն ոնց են կոչվում, յաչեյկաներ են, էլի, այսպես ասած, որոնք ժամանակը կգա, մեկ էլ կարտանան, որովհետև մենք տեսանք, որ նրանք կազմակերպված են, միասնական են, մենք տեսանք, որ նրանք իսկապես ունեն, չէ՞ պարզ է, որ ծրագիր կա այդտեղ, ինչու՞ եւ դա եւս պետական անվտանգության հետ կապված է։ Ինչ պատահեց, էսի չի՞ էս բիզնեսմեն կոչվածները միանգամից անցան դրանց, ուրեմն, վարձելու, այդ առանց հասկանալու, որ նրանք 1000 դրամով կամ 3000 դրամով չեն կարող ապրել, հլա մի բան էլ ուղարկեն իրենց ընտանիքներին, ուրեմն կնշանակի, որ սա լրիվ ուրիշ ծրագիր է իրականացվում։ Այսինքն մենք հիմա այն աստիճանի խառնված ամբողջ բանը մեր ամենայորյա գործնեությունը, որ մենք իրականում, եթե հիմա սկսենք այս իշխանությունից պետք է ազատվել, եւ Հրանտը ճիշտ էր ասում, որ մենք իրականում գտնում ենք, որ պետք է գան այն մարդիկ, որոնք որ ոչ մի շլեյֆ չունեն իրենց հետևից, եւ իրենք կարող են, որպեսզի ժողովուրդը հասկանա եւ հավատա, որ կարող են այս մարդիկ իրականացնել այնպիսի կարևորագույն ծրագրեր, որը ապահովագրի մեզ, եւ դա պետք է լինի եւ երիտասարդների եւ համապատասխան արդեն փորձ ունեցողների այսպիսի մի ամբողջական սպլավ, որովհետեւ այլ կերպ չի ստացվելու, շատ բարդ իրավիճակում ենք մենք։ Դրա համար ես կարծում եմ, որ ժամանակն եկել է, գիտեք ինչ, շատ ավելի բարձ, բացահայտ խոսելու մեր ժողովրդի հետ։ Դրա համար մենք
պատրաստում ենք փետրվարի ամիսը դրան ենք նվիրելու եւ փետրվարի 20-ը հիմա թույլ եմ տալիս ինձ ասելու, որովհետեւ մեր որոշումն է դա։ Փետրվարի 20-ը պետք է դառնա համազգային, ուրեմն այդ ծրագրի իրականացման նախորյակը։ Փետրվարի 20-ը դա Արցախի շարժման ուրեմն տարեդարձն է։ Դա այս տարի ինքը շատ ավելի մեծ նշանակություն է ստանում։ Դա նշանակություն է ստանում նաև այն պատճառով, որ հիմա էլ ստեղծվեց այս ուրեմն հանձնախումբը, որը ղեկավարելու է Վարդան Ոսկանյանը։ Եվ հունվարի 27-ին, 28-ին աշխարհի տարբեր քաղաքներում Բաքվում պահող Արցախի նախկին պաշտոնաների եւ մյուս գերիների ազատ արձակելու պահանջով միջոցառումներ են անցկացվելու։ Այդ միջոցառումների ընթացքում պետք է պահանջել անհապաղ ազատ արձակել Բաքվում պահող Արցախի նախկին պաշտոնաների եւ մյուս գերիներին, պահանջելու են Արցախ հայերի անվտանգ վերադարձ իրենց բնական հողեր այն տարբերակով, որը կնախընտրեն հենց արցախցիները։ Այսօրեմ ասել է ՀՅԴ Եվրոպայի Հայդատի գրասենյակի նախագահ Գասպար Կարապետյանը, ես հույս ունեմ Հայաստանում ևս դա։ Միանշանակ մենք էլ ենք մասնակցելու 27-ին, կարծում եմ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ առաջին հերթին, իսկ մյուս բոլոր տեղերը, որտեղ որ պետք է կազմակերպվի, միասին շարժումը մասնակցելու է, բոլոր հնարավորությունները օգտագործելու են։ Արցախայությանն էլ կոչ ենք անում, բավական է, արդեն անցավ առաջի ստրեսը, հիմա պետք է պայքարել ձեր եւ մեր բոլորիս իրավունքների համար։ Ուրիշ երբ չկա։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց ուղի եթերում չէ, շարունակ մնալ, ուղի եթերում կլինի, նայ ռազորապ։